Ինքը հարցրեց, ես իրան ճիշտը պատասխանեցի։ Այսինքն դու կյանքում մենակ ես եղել ու ոչ մեկի չես ունեցել։ Հիմա արդեն չէ։ Հիմա Կամիլան ու Լիլիթը կան իմ կյանքում։ Լավ, Էսթեր, արի գնանք, Լիլիթը սպասում է։ Սոսե դարակ ինչ ես անում։ Էջ ես ու Կամիլը ֆուտբոլ էինք խաղում սրանով։ Գիշես ինչ ես անում։ Դու էլ չէ՞ լցրել քնաբեր։ Ինչ քնաբեր։ Արեգը չէր անի տենց բան, ինքը խելոք ա, բարի ա, Էդոն էլ չէր անի, փնփնտանը, բայց մեկը չէր անի, իսկ դու։ Նա տեն կողմ տալ այդ դանակը, այս է կասան, հա։ Ո՞վ ես դու։ Ինչ-որ բան կա քո մեջ։ Լիքը ատելություն քո նկատմամբ։ Չպատճառաբանված ատելությունը թաքնված սերն է։ Գիտեի՞ր։ Լսի, ես դեռ կպարզեմ։ Կպարզեմ ով ա արել այդ։ Երևի մտածում ես գնամ ընկերոջս ասամ գա սրա գլուխը ջարդի, չէ՞։